Կենտրոն վարչական շրջանի մանկությունն իրականացրած 60 աշխատակիցներ պահանջում են իրենց աշխատավարձի չվճարված մասը։ Նրանք հավաքվել էին Երևանի քաղաքապետարանի դիմաց։ Ես առաջարկում եմ աշխատանք։ Ձեր ներկայությամբ երկու տարբեր վարչական շրջաներում առաջարկում եմ աշխատանք, մարդը հրաժարվեց։ Ես չգիտեմ, որովհետև մենք աշխատանք չենք ուզում, ավենք աշխատանքի մարդ չենք եկել մենք։ Մենք եկել ենք մեր վերջնաշիվի մարդ։ Աշխատավարձ պահանջող քաղաքացիները գործազուրկ են դարձել, երբ Երևանում աղբահանության աշխատանքները վստահվել է սանիտեկ ընկերությանը։ Գումար չկա, սա պարտքերը վզներից, չգիտեք ոնց անենք, 20 կիլո օրը մեկը խափում եմ ես։ Ես ուսանող ունեմ, ես փոքր երեխա ունեմ, պայմանները շատ վատ է, դրությունը շատ վատ է։ Հիվանդ երեխա ունեմ, հաշվանդամ, ապտիկաներին պարտքեմ, բանկերին պարտքեմ, ես իմ երեխուն ոնց պայմանեմ։ Բողոքող քաղաքացիներին այսօր ընդունեց փոխքաղաքապետ Կամո Արեյանը, նա առաջարկել է հավաքվածներին մի քանի ամիս սպասել, մինչև արդեն լուծարված ու սնանք ճանաչված կենտրոն ընկերության գույքը վաճառվի, որով էլ կվճարեն նրանց վերջնահաշվարկները։